Ամեն տարի ապրիլի 24-ի օրվան ընթառաջ քաղաքապետանը կազմակերպում է ամբողջ տարածքի հուշահամալիրի, շրջակայքի, հարակից հատվածների, ճանապարհների, կանաչ գոտու, բոլոր ենթակառուցվածքների նախապատրաստական աշխատանքներ։ Ամենածավալուն աշխատանքը արդեն կանաչապատման կողմից արված է, մայթերին, անցուղիներին վնասված հատվածները վերականգնվել են, փլուզված հատվածները վերականգնվել են, կավարտեն օրվա վերջում։ Փոքրիկ շապատորյակներ են կազմակերպվել հարակից տարածքներում, մաքրվել են բոլոր տարածքները, կարգի են բերվել բոլոր սանհանգույցները, ցայտաղբյուրները, ապահովվում են դրանց անխափան աշխատանքը, ձևավորման աշխատանքները ընթացքի մեջ են, բավականին գույք է տեղադրվում այստեղ, և մենք խնդրել ենք ոստիկանությանը, որ այսօրվանից, այս ժամից իրականացվի գույքի նկատմամբ հսկողություն։ Հատկացվել է ծաղիկների առևտրի համար համապատասխան տարածքը, Լենինգրադյան փողոցների ստորգետնյա անցումը և այնուհետև Հալաբյան փողոց մինչև Արզումյանի խաչմերուկ, այս հատվածում կիրականացվեն ծաղկի առևտուրը։ Արգելված է մնացած հարակից ուղիների, ուղետարների վրա, ծիզերնակապետ բերող այս հատվածի ճանապարհների վրա փողոցային առևտուրը։ Տրանսպորտի վարչության կողմից արդեն հայտարարվել է անվճար տեղափոխումը մարդկանց Բրազիլիայի հրապարակից, երթուղիները հստակեցված են, նախապատրաստական աշխատանքներ ավարտված են։